Պարոն Սաղաթելյան, դուք ասում եք, որ ընդդիմության հետ համագործակցված մյուս ուժերի, հա, ընդդիմությունը համագործակցված է։ Նախ կան արդեն քննարկումներ, բոլորը ձեր տեսակետը կիսում են եւ ինչ է տալու օրինակ մանդատներ վերցնելը եւ չվերցնելը, այս քննարկումը։ Ես այդ հարցի մեջ այս պահին չեմ ուզում խորանալ, որովհետեւ ասեցի, մինչեւ այդ հարցին անդրադառնալը ու այսօրվա այս ամեն ինչի նպատակն էր նաեւ նայել, որ մեր հանրությանը տեղյակ պահենք հիմա ընդդիմությունը, կոնկրետ Հայաստան դաշինքը ինչ քաղաքական իրավական գործընթացի մեջ է։ Այս հարցերի պատասխանը ունենալուց հետո մենք մեր ընտրողների, մեր հանրության հետ խոսելու ենք բաց, ուղիղ, փաստերով, բոլոր հիմնավորումներով մեր ցանկացած որոշման պարագայում։ Հետևաբար այս պահին ես չեմ ցանկանում քննարկել, պահելն է արդյունավետ, մանդատները վերցնելը, չվերցնելը, այս հարցերի պատասխանը ունենալուց հետո մենք ժամանակ ունենք, շատ բաց խոսելու ենք մեր հանրության, մեր հասարակության, մեր ընտրողների հետ, ցանկացած որոշման հիմնավոր պատճառաբանությունը ստանալու են։ Հետևաբար այս պահին չեմ ուզում մտնել այդ թեմայի մեջ, ընդամենը ուզում եմ վստահեցնել մեր հայրենակիցներին, մեր ընտրողներին, որ ինչ որոշում որ ընդունենք, դա պայքարի տրամաբանությունից է ելնելու եւ փորձելու ենք գտնենք ամենաարդյունավետ ճանապարհը։ Արդյունավետ ճանապարհը։ Նախընտրական շրջանում հրապարակված բազմաթիվ հարցումներ շատ ավելի բարձր արդյունքներ էր կանխատեսում միասնական ընդդիմության համար։ Ձեր կարծիքով ինչով է պայմանավորված այս աստիճան տարբերությունը, հա, արդյունքների, դա էլ է ձայնագողության, ընտրախախտումների արդյունքը։ Ընտրությունները տեղի են ունեցել համատարած բռնաճնշումների, բռնությունների եւ ապօրինությունների պայմաններում։ Ակնհայտ իշխանությունը իր վարչական պետական ռեսուրսներով, նաեւ անօրինական, հակաօրինական, երբեմն հակապետական, երբեմն սահմանադրական կարգը տապալելու ճանապարհով ընդդիմադիր քաղաքական ուժերի գործունեությունը խոչընդոտել է եւ կիրառել բազմաթիվ սահմանափակումներ։ Ապօրինությունների շարքին վերջ չկա, իմիջիայլոց այդ մասին եւս մենք համապատասխան փաթեթներ պատրաստում ենք։ Մեր համար իհարկե ինչ որ տեղ պետք է հասկանանք ընտրողների այդ ծավալը եւ կրկնակի քվեարկությունների հնարավորությունը դա ինչպես է տեղի ունեցել։ Ակնհայտ է այդ գաղտնի ցուցակներով, որը չի հրապարակվում, այստեղ մենք լուրջ եւ ծանրակշիռ մտահոգություններ ունենք, սա ոնց է տեղի ունեցել։ Բայց այս պահին, քանի որ փաթեթ է պատրաստում Սահմանադրական դատարանի համար, ձեռնպահ կմնամ ավելի մանրամասների մեջ խորանալու, բայց մեր համար ակնհայտ է, որ որոշ բաներ տեղի ունեցել։ Պարոն Սաղաթելյան, իսկ Սահմանադրական դատարան դիմելը դա միայն Հայաստան դաշինքն է անելու, թե նաև դա էլ է։ Ես կարծում եմ, այստեղ չունենք պայմանավորվածություն նաև այս ձեր հարցին, չունենք վերջնական խոսակցություն, բայց կարծում եմ, որ մյուս ընդդիմադիր ուժերը եւս այս ճանապարհով կգնան։ Հիմա դա կլինի միասնական փաթեթով, թե առանձին-առանձին, դա չենք որոշել, չենք քննարկել, որոշում չունենք այդ իմաստով։ Բայց դուք համենայն դեպս անկախ նրանց որոշումից դիմելու եք։ Այո, մենք դիմելու ենք։ Պարոն Սաղաթելյան, ճիշտ հասկացա, մանդատ վերցնել չվերցնել հարցը չենք քննարկում կոնկրետ Հայաստան դաշինքի մասով։ Գնում ենք վերահաշվարկի որոշ ընտրատեղամասերում, դիմում ենք Սահմանադրական դատարան, դրանից հետո նոր որոշում ենք մանդատ Դրանից հետո նաև խորհրդակցելով շեմը անցած ուժերի հետ կգանք այդ որոշման։ Այո, ամբողջությամբ ճիշտ եք ասում։ Այս փուլում մենք բողոքարկում ենք արդյունքները, դրանից հետո գնալու ենք Սահմանադրական դատարան, ըստ այդ արդյունքների խորհրդակցելով շեմը հաղթարած ընդդիմադիր ուժերի հետ, որովհետև առնվազն մեր պարագայում գոյություն ունի ավելի խոշոր ընդդիմադիր միավոր և միասին որոշում ենք կայացնում։ Կա մարդկանց մի խումբ, որ ասում է, ամեն դեպքում այս պրոցեսներից հետո էլ ստացվում է, եթե մանդատը վերցնում են, ոնց որ Փաշինյանը շարունակում է թագավորել, ընդդիմությունը գնում է իր մոտ ընդդիմություն աշխատելու։ Այս տեսակետը Ես այս պահին, քանի որ որոշում չունենք, չեմ ուզում այդ հարցերին անդրադառնալ, բայց նաև կոչ եմ անում նրանք, ովքեր մի քանի ձայն են հավաքել, այս ամբողջ ընթացքում խանգարել են, իրենք այդքան ճոռոմ-ճոռոմ և մեծ-մեծ խոսելու ու իրենց կարծիքը մեզ թելադրելու իրավունք չունեն։ մենք կքննարկենք, նորից եմ ասում, կխորհրդակցենք, այս ամեն ինչը հաշվի առնելով այդ որոշումը կկայացնենք։ Այդ որոշումը բխելու է ընդհանուր պայքարի տրամաբանությունից։ Ես չգիտեմ նախորդ 5 տարին Նիկոլի մոտ ով է աշխատել, չնայած շատերին գիտեմ, շատ անվանական գիտեմ, բայց առնվազն մեր մասով կարող եմ ասել, որ կռիվ ենք տվել բոլոր հնարավոր ճակատներով։ Ու թող ամեն մեկը նաև իր տեղը իմանա, էլի գնալ աշխատել, չգիտեմ ինչ։ Ես ասում եմ, մենք որոշում չունենք ու այդ որոշումը բացատրում եմ, երբ կարող ենք կայացնել։ Ես ընդամենը այս պահին մեր հայրենակիցներին ուզում եմ ասել, որ սիրելի հայրենակիցներ, նախ չպետք է հուսահատվել, պանիկայի մեջ լինել, էմոցիաներով առաջնորդվել, չնայած ամբողջությամբ հասկանում եմ։ Ես իմ 15 տարեկան տղային այս վերջի 24 ժամը շատ դժվարությամբ եմ բացատրում, այս ինչա կատարվել, որովհետև խնդիր կա, փողոցում մարդիկ տեսնում են, հուզված գալի փաթաթվում են, լացում են, չեն համակերպվում, իրականում ծանր մթնոլորտ է, թրքահպատակ իշխանությունը, որը երկիրը տանելու է մի նոր փորձության, վարչական խայտառակ մեթոդներով կարող է, փորձում է վերարտադրությունը ապահովել։ Սա իհարկե ծանր հարված է, ծանր հարված է այն մարդկանց համար, ովքեր դուրս են եղել պայքարի, միջայլոց մեկ անգամ ևս շնորհակալություն բոլոր այն մարդկանց, որ այս ռեպրեսիաներին չընկրկեցին, ճակատները բարձր կռիվ տվեցին ու իրանք իրոք կռիվ են տվել հայրենիքի համար ու այս պայքարը պետք է շարունակել ճիշտ տրամաբանությամբ։ Հետևաբար թող որևէ մեկը, հիմա ես տեսնում եմ, էլի, ասենք 2000 ձայն է մեկը հավաքել, հեռախոսը միացնում, սկսում է հոխորտալ, սենց արեք, անենց արեք։ Լավ, դու այդ իրավունքը ունես հիմա մեզ ասես մենք ոնց անենք։ Չէ, նման մարդկանց մասին չի խոսքը, այն մարդկանց, ովքեր որ ի վերջո ընդդիմությանը քվե են տվել եւ ակնկալում են, որ այդ քվեն տեղ հասնի, այսինքն ակնկալում են Ցանկացած մեր, տեսեք, մենք մեր վերջապես ավելի սենց շատ անկեղծ պարզ ասեմ, էլի, մեր հենարանը մեր ընտրողներն են, առնվազն այս փուլում, մեզ ձայն տվածներն են, մենք ինչ որոշում որ կայացնենք, պետք է հասկանանք ոնց ենք անում, որ այդ պայքարը ավելի ընդլայնենք եւ հասցնենք ճիշտ հանգրվանին։ Այս պահին կարող եմ ասել, որ մենք աննահանջ շարունակելու ենք մեր պայքարը, որովհետեւ հաշտվել, համակերպվել չի լինելու։ Սրանով աշխարհը չի փլվել եւ վերջացել ու դեռ մենք բազմաթիվ ուղիներ կան պայքարելու, մեր պայքարը շարունակելու ենք, ուրիշ տարբերակ չկա պարզապես։ Բայց հասկանում ենք նաև այդ հիասթափությունը, այդ վրդովմունքը, որ մեր հայրենակիցները ունեն։ Մեծ ակնկալիքով, մեծ հույսով, ծանր զրկանքների գնով պայքար են մղել, որ այս իշխանությունը չլիներ։ Դեռ կա, դրա համար պետք է գտնենք ճիշտ լուծումներ պայքարը շարունակելու համար։ Այս պահին նորից եմ կրկնում, իմ նպատակը մեր հայրենակիցներին տեղեկացնել, թե մենք ինչ ընթացքի մեջ ենք եւ մեր հաջորդ քայլերը որն են լինելու, որտեղ մարդկանց մոտ տպավորություն կա, որ անընդհատ եթե չենք խոսում, ինչով եք զբաղված, ցանկանում է ընդամենը ասել, ինչ պրոցեսների միջով առաջիկա օրերին պետք է անցնենք։ Պարոն Սաղաթելյան, միջազգային դիտորդները, գիտեք, լավ կազմակերպված են համարում հայաստանյան վերջին ընտրությունները։ Դուք ինչ փաստերով եք գնալու սահմանադրական դատարան։ Ունեք այդ Հիմնավոր, բավականին, այո, բավականին։ Ես հիմա չեմ ուզում այդ մասին կիսատ բաներ ասել, որովհետև բավականին հիմնավոր մի քանի ուղղություններով պատրաստում է։ Բնականաբար ամբողջ ծավալին, փաստերով, նյութերով, օրինակներով, ամեն ինչին ծանոթանալու եք ու ինքը բավականին ծանրակշիռ է լինելու։ Իսկ ինչ վերաբերում է միջազգային դիտորդներին, նախ դուք տեսաք ոչ միանշանակ գնահատականներ կա այնտեղ, նաև մի շարք ընտրախախտումների, ապօրինությունների, վարչական ռեսուրսի մասին անդրադարձ կա, բայց անկեղծ որ ասեմ, նաև նախընտրական շրջանում ու դրանից առաջ շատ դիտորդական առաքելություններ իրականացնող կազմակերպությունների պահվածքից արդեն մեր ակնհայտ էր, որ իրենք ոչ թե պարզապես իրականացնում են դիտորդական առաքելություն, այլ իրենք իշխանության կողմը բռնած միավորներ են։ Հակառակ պարագայում են խայտառակ ապօրինությունները, որ տեղի էին ունենում, իրանք մի անգամ պատշաճ եւ ամբողջական կարձագանք էին։ Հետևաբար մենք ակնհայտ տեսնում ենք երկակի ստանդարտների կիրառում, եւ եթե սա է ժողովրդավարության մասին միջազգային կազմակերպությունների պատկերացումները, ցանկանում եմ հենց սենց ժողովրդավարություն լինի իրանց երկրներում։ Պարոն.